Բարև ձեզ։ Մենք շարունակում ենք Երևանի մամուլի ակումբի վիդեոբլոգերի շարքը, եւ այսօր կզրուցենք Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացի եւ արևելյան գործընկերության ձևաչափի մասին, մասնավորապես շուտով կկայանա Ռիգայի գագաթնաժողովը, որտեղ ինչ որ մակարդակով ներկայացված կլինեն թե Հայաստանը եւ թե Ադրբեջանը, ինչ որ հանդիպում կկայանա, եւ ուզում ենք հասկանալ, որքանով է դա նշանակում, որ Եվրամիությունը փորձում է խաղացող դառնալ Լեռնային Ղարաբաղի հակամարտության ոլորտում։ Այս մասին կզրուցենք քաղաքագետ Նվարդ Մանասյանի հետ։ Նվարդ, ինչ եք կարծում, այս հանդիպումը ինչ-որ դուրս ակնկալիքներ կապում եք դրա հետ, եւ ընդհանրապես Եվրամիությունը այսօր փորձում է դառնալ խաղացող Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ծավալվող գործընթացներում։ Կարծում եմ, որ ցանկություն պիտի ունենա անվտանգության նաև ապահովման շրջանակներում։ Տպավորություն ունեմ վերջին անվտանգության շուրջ քննարկումներից հետո, վերջին վերլուծականներով, ինչքան պատրաստ են եվրոպացիները, Եվրոպական Միության շրջանակներում ապահովել անվտանգությունը, փաստացի ապահովել, ոչ միայն բանաձևումներով, այլ իրականում, նաև ուրեմն իրենց մասնաբաժինը ունենալ իմպերատիվ ուշ կիրառելու տեսանկյունից։ Այսինքն, կարծում եք, պատրաստ չեն։ Ըստեյության տարբեր երկրներում իրականացած հարցումները ցույց էին տալիս, որ եվրոպացիները մեծամասամբ պատրաստ չեն ուղղակի ներգրավվածություն ունենալ։ Տարիներ շարունակ իրենց ուղղակի ներգրավվածությունը փաստորեն ամրագրված է եղել միջատլանտիկ ՆԱՏՕ-ի շրջանակներում, որը որպես խաղացող փաստորեն նաև ներկառուցում եւ մեծագույն ազդեցությունն է ավելացնում Միացյալ Նահանգների, այստեղ մեզ համար նաև առանձնանում է իհարկե Թուրքիան։ Եվ այդ ձևաչափում նաև շատ խնդիրներ են առաջանում Ռուսաստանի համար, դրանով էլ պայմանավորված է նաև դրանով եւ մեծամասամբ դրանով Ռուսաստանի խանդը դեպի արևելք ընդլայնման տեսանկյունից։ Բայց Եվրոպական Միությունը ըստ էության ինչու իմաստով նաև որոշակի դատարկություններ պիտի լցնի, չնայած որ ուղղակի ներգրավվածության պատրաստվածությունը չունի։ Վերջին 20 տարիների ընթացքում ՀՀԿ Մինսկի շրջանակներում Ղարաբաղյան հակամարտության լուծման ակնկալիքները գնալով նվազել են, եւ բոլոր կողմերը ֆրուստրացիա ունեն ամենքը յուրովի եւ իր չափաբաժնով, եւ շատ ավելի հաճախակի են դառնում փորձագիտական շրջանակներում խոսակցություններ առ այն, որ այս խողովակը իր լուծումը չի տալիս, նաև Ադրբեջանը որոշ դեպքերում փորձեր է կատարում դա վերադարձնել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շրջանակ, եւ կարծում եմ այստեղ նաեւ ՀՀԿ-ի իմաստով մի տեսակ Եվրոպական Միության ինչ որ իմաստով հանդել կա, որտեղ Ռուսաստան, ասենք, համընդհանուր Եվրոպական անվտանգության շրջանակը հենց այս խողովակով է փորձում առաջ տանել, այսինքն կան ինչ որ ճեղքեր, որոնք տարբեր իմաստներով Եվրոպական Միությանը ստիպում են նոր ուղություններ փնտրել եւ ուղղակի որպես Եվրոպական Միություն ներգրաված լինել հակամարտության հանգուցալուծման գործընթացին։ Իսկ ունի դրա համար ռեսուրս։ Ինչի նկատի ունենք ռեսուրսը, բան։ Ղարաբաղի հարցի վրա ազդեցության ռեսուրս Եվրամիությունն ունի։ Ահա, ես ռեսուրսը կդիտարկեի ուղղակի ներգրավելու հնարավորության եւ հանրային կարծիքի պատրաստ լինելու։ Այս պահին փաստորեն պատրաստ չի հանրային կարծիքը Եվրոպականության անդամ երկրների, եւ փաստորեն էլի մնում է, ասենք, օրինակ ազդեցության լծակներ կա մայիսի 3-ին դրություններին փաստորեն Եվրոպական Միությունը հայտարարություն տարածեց, չեմ հիշում, կարծեմ խոսնակի մաշուրթերով, որ չի ճանաչում ընտրության բանը, սահմանադրականությունը եւ իրավաբանությունը։ Նույն տեքստը ամեն մի ընտրություններից հետո հնչեցնում են բոլոր միջազգային կառույցները։ Բայց այդ փաստորեն այդ բաներով նաեւ ինչ որ
նույն հակամարտող կողմերին այլ հնարավորություններ են ստիպում, որպիսի որոնեն։ Մի կողմից որպիսի չհիասթափեն, այսինքն չկանգնի պրոցեսը ՀՀԿ Մինսկի խմբում շարունակելու բանակցությունները, որոնք մեծ քայլերի չեն տանում, այսինքն լուրջ զարգացումներ չկան։ Մյուս կողմից էլ հասկանալու է դեպքում առանձին պետական խաղացողների միջև ինչ բանի հավասարակ նոր հավասարակշռության կկարողանան բանակցությունների եւ նաեւ փաստացի ներգրավացում պատրաստ լինելու բանի տեսանկյունից, այսինքն այդ դրա մեջ նաեւ կարելի է դիտարկել ռազմական տեխնիկայի եւ ռազմական հզորությունների, ասենք ակսելերացիան երկու երկրներում, որոնք կհարագումարվում են նաեւ այ մյուս խաղացողների ռեգիոնում ունեցած այլ շահերի հետ։ Եթե ասենք թե դներից հնարավորություններ ունի, բայց ինչի համար է դա պետք Եվրամիության նպաստել Ղարաբաղի հակամարտության լուծմանը, որ հարթույթով դիտարկած էներգետիկ հարթույթով, տրանզիտային հարթույթով, ես կարծում եմ, ասենք էներգետիկ բանով, երբ հարաբերությունները սրվեցին Ռուսաստանի հետ, նաև շատ բարձ դարձավ այն կախվածությունը, որը եթե ալտերնատիվ էներգիայի, էներգետիկայի այդ բոլոր բաները հանվի, Եվրոպան մեծապես կախվածություն ունի ռուսական էներգետիկ աղբյուրներից, եւ այդտեղ նաեւ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև փոխկապակցվածության հեռանկարը, որը էլի այդ կապուղիների տարբեր խողովակաշարերի տեսանկյունով բան անում, մյուս խաղացողներին տարածաշրջանում շատ ավելի իզոլացման մեջ է պահում, ասենք նույն Իրանը, որը մեծագույն ռեսուրսները ունի եւ դրանք չեն օգտագործում եւ չեն օգտագործում նաեւ, որովհետեւ տնտեսական սահմանափակումը կար, հիմա նոր մանի ատոմային էներգիայի օգտագործման շրջանակներում հնարավոր համընդհանուր համաձայնությունները բերում են նրան, որ Իրանը տարածաշրջանում նոր տեսակի վերադարձ արձանագրեց, այսինքն արձանագրի, արդեն դրա հիմքերը կան եւ այստեղ փաստորեն այլ խաղերի հնարավորություն կա բանակցային պրոցեսների եւ այլ նաեւ էներգետիկ կապուղիների, Եվրոպան միշտ մաներ գալիս անկախացման ուղի ալտերնատիվներ, եւ հիմա այստեղ նոր ալտերնատիվների հնարավորություն կա, որտեղ նաեւ Ռուսաստանը շատ ուրشادիր եւ խանդով պիտի վերաբերի այդ նոր շրջանցումներին, այսինքն ինքն թե անվտանգության տեսանկյունից, պետության անվտանգության տարածքը ընկալելու նաեւ դա էլ անպայմանիցվում է ինքնության տեսանկյունից արժի հաշվի առնել, եւ նաեւ էներգետիկ կապուղիների եւ Ղարաբաղի հարցը, դա ինչ-որ եւ Ղարաբաղի հարցը կարող այդ իմաստով հնարավորություն տալ կողմերին բանակցելու։ Ես անձնապես, որպես անձնական կարծիք, կարծում եմ, եւ շատ հետաքրքիր էր, որ նախորդ արտգործնախարարի նաեւ հուշերում շատ հետաքրքիր վերլուծություն կար կոմպլեմենտար քաղաքականության, որը մենք հաճախ, ասենք, կապտակի էինք տալիս, բայց դրա շրջանակներում նոր միջազգային բանի, քաղաքականության եւ միջազգային բալանսի կա հնարավորություն ոչ զրոական խաղերի, այսինքն կարելի է զրոական խաղերում արտաքին քաղաքականություն կառուցել, որը դասական սխեման է եղել, եւ խաղացողները միշտ փնտրել են որոշակի խաղացողների խումբ, որը կապահովեր իրենց հավասարակշռությունը, եւ կա դրանից դուրս բոլորի համար գործակցության եզրերով, այսինքն շոշափողներով կառուցված արտաքին քաղաք հակականություն, որտեղ մեկի հետ համագործակցելը մեկի հետ մյուսի հետ չհամագործակցելու հաշվին չեր արվում, եւ Հայաստանը, կարծում եմ, ինչքան էլ թերություններ արձանագրենք, ընդհանուր առմամբ ճիշտ էր օգտագործում այդ ռեսուրսը, որը հավանաբար շատ լավ դեպի անցյալ ժամանակով եք ասում, որտեղ արդեն չի օգտագործում, թե անցյալ ժամանակով առանձնացած ասեմ, որտեվ դա նաև տերմիններ, տերմինը կար օգտագործել, բայց հիմա ասեցան դա հնարավոր է այդ քաղաքականությունը, չէ՞ կարծում, կամ տարվում է այդ քաղաքականությունը։ Հայտարարություններով կարելի ասել, որ չի տարվում, բայց կարծում եմ, նախ, որովհետև կոշտացել է եւ դրա մասին այս պահին շատ խոսելն էլ շրջահայաց չեր լինի, ասենք նույն այդ քաղաքականությունը վարողների տեսանկյունից։ Մյուսը, ես կարծում եմ, որ այդ ավելի բանա սեղմված խողովակում դեռևս հնարավորություններ կան, ու այդ հնարավորությունները, կարծում եմ, օգտագործվում են։
Այսինքն օրինակ Եվրոպական միության հետ խորքային համաձայնագրի շուրջ տարիների ընթացող աշխատանքը, որը հանրության համար թված մի գիշերում որոշում բան այդ կտրուկ շրջադարձով, բայց կարծում եմ այդտեղ շատ հստակ տեսանելի էր, որ այդ խորքային համագործակցության շրջանակներում, ասենք լավ ժողովրդավարացումը, տարբեր իրավական ակտերում բարեփոխումներ, փոփոխություններ մտցնելը, որոնք ավելի արդյունավետ կդարձնեին կառավարման համակարգը, տնտեսական բարեփոխումների կտանեին, դրանք մի կողմից չէին նաև հավասարակշռում նրա հետ, թե ինչպիսի անվտանգության հայեցակարգում այս ամեն ինչը լինելու։ Եվ դա այդ ամբողջ բանի համատեքստում էր իրականացում, որտեղ Ռուսաստանը ՆԱՏՕ-ի շրջանակներում վտանգ էր տեսնում Եվրոպական միության ընդլայնման։ Մեզ համար, հայերիս համար էլ այդտեղ խնդիրը հենց Թուրքիայի գործոնն էր։ Մենք ունենք շրջափակված երկիր, շրջափակողներից մեկը հենց Թուրքիան է։ Թուրքիան մեզ մինչև հիմա անկալում է որպես թշնամի պետություն, արձանագրությունների շրջանակներում կարծեմ թե շատ լուրջ առաջընթաց չարձանագրեցինք մանի մոտեցման երկու կողմերի, մեր առջև հետո պարզ դարձավ, որ հենց նախապայմաններ չկա, բայց այդ նախապայմանները Ղարաբաղի խնդրի հանգուցալուցման տեսքով թուրքական կողմը առաջ էր քաշում, եւ այդ խողովակով փորձում էր ՀՀԿ Մինսկի խմբում ինչ որ ձևով անտեսանելի, բայց ներկայություն ունենալ այս պրոցեսում, այսինքն մեզ համար էլ շատ ձեռնտու չէր այդպիսի աշխարհաքաղաքական իրականության մեջ ունենալով այդ լավ հեռանկարը մոդեռնիզացված պետություն ունենալու շարունակել այդ ուղությամբ։ Մենք արդեն 2008 թվականին Վրաստանում տեսել էինք զարգացումները, 2014-ին մեզ համար պարզ դարձավ Ուկրաինայում ինչպես է հանգուցալուցում ես կտրուկ կողմնորոշում, այդ զրոյական կողմնորոշումը, ես մյուսի հետ եմ, բայց այլևս քեզ հետ չեմ տարբերակով։ Եվ կարծում եմ, որ էլի առանց ասելու, որ սա կոմպլեմենտար մոտեցում էր, ինքն ինչ-որ իմաստով կոմպլեմենտար էր, եւ Եվրոպական միությունը հիմա ինքն է սկսում վերանայել, որ են մյուս դեպքերում այդ կոշտ հակամարտությունը, որի հետ հիմա աշխատել չի կարողանում այդ կողմը, Հայաստանի դեպքում շատ ավելի հետաքրքիր հանգուցալուցման վերեց, որտեղ կարելի է երկարաժամկետ աշխատել ժողովրդավարացման վրա, եւ որտեղ նաեւ հարցականներ իհարկե կան, ոնց ինչպես օրինակ եվրոպական եվրասական միության շրջանակներում տնտեսական պահանջները հարմոնիզացվելու Եվրոպական միության, ասենք իրավական փոփոխությունների այդ պահանջների հետ, ասենք դրանք ինչպես են աշխատելու, բայց այդտեղ էլի կարելի է մտածել ոչ զրոյական ֆորմատում, ու քաղաքական գործիչները, պետական գործիչները կարող են մտածել, թե ինչ Հայաստան էս իմաստով ինչպիսի օրինակ նաև ոչ զրոյական բալանսի եւ բանի համադրված հարաբերությունների համակարգի կկարողանա դառնալ։ Եթե փորձենք կոնկրետ ասել զարախոսը, հա, ասենք նույն Ռիգայի գագաթան ժողովի հետ կապված ունեք ինչ որ սպասարկներ, որ այս առումով ինչ որ առաջընթաց այնտեղ կլինի։ Իսկ ձեր ասածը կսկսի իրականացվել եւ Ռիգայում մենք կտեսնենք։ Ես կարծում եմ Հայաստանը այդ շրջանակներում առաջինը կարող է ասենք անվտանգության երաշխիքների մասին խոսել Եվրոպական միության հետ եւ հենց Ղարաբաղի հակամարտության հանգուցալուցման շրջանակում, կարծում եմ, ասենք օրինակ մյուս բաներով ժողովրդավարացման կարող էլի բանակցել, թե ինչպիսին է լինելու ճանապարհը, նույնիսկ կարծես շատ, ասենք, բան հիպոթետիկ, միգուցե մի քիչ ման թվացող, ան իրատեսական, բայց ինչպես կարելի է Եվրասիական միության միջոցով անցնել Եվրոպական միություն առանց որևէ կողմի շահը մեծապես մանանելու, նվազեցնելու, այսինքն եթե հիմա օրինակ մենք հիպոթետիկ ենթադրենք, որ մենք միացել ենք, արդյոք մենք այն պահանջարկվածություն ունենք Եվրոպական շուկայում, անգամ եթե մեր բոլոր ստանդարտները բավարար էին, մենք ունենք այն ավելացած արժեքը, որը հետաքրքիր կլիներ եվրոպացիների համար։ Մենք ինչ-որ արտահանման հարաբերակցություն ունեինք, եւ ասենք մեր երկրորդ արտահանող ապրանքների արտահանման շուկան Եվրոպական միությունն էր, եթե ես ճիշտ եմ հիշում, բայց դրանց որակն էր պետք նայել։ Արդյոք հնարավոր է այս շրջանակում մի տեսակ երակում այդ արդյունաբերության զարգացման, այդ տրանսֆորմացիան իրականացնել Ռուսաստանի միջոցով։
Sancțiunile paimanelor mi-e revi, bian camis carele așa lușa dușvar că lini. Nu, sancțiunile și linii ne jamanec de care tabulă că vor evrașe că nu țin mijlocul gutsei motanal Europa can standard nerin, iar hai tu gutsei înșur tânor tarătut. Sunt căste așa vreun șima sunt posmer, băt șima da așa dușvar arten. Este carele apat care dat ne lider hai ce ha vor tact voh tânor tarătut țin asenk gava pare vor teh carele a et color ansum nere șat hajo apa hovel. Եվ այստեղ, ասենք Ղարաբաղի հակամարտության շուրջ զարգացումները արդեն գործոն են դառնում նաև Իրանի համար։ Սրա հետ կապված այնուամենայնիվ, այն որ Ադրբեջանը եւ արևելյան գործընկերության անդամ է, Հայաստանն էլ արևելյան գործընկերության անդամ, հա, ռեժիմը չնայած սի կոչեր են նաև արևմուտքում հնչում, որ պետք է այդ Հայաստան, Ադրբեջան, Բելարուս այդ երկրներից հատկապես ձեռք քաշել, բայց առայժմ ձեռք չեն քաշել։ Ինչ որ սպասելիքներ ունեք, որ սա կարող է նպաստել այն ինչ որ առումով Լեռնային Ղարաբաղի կարգավորմանը կամ գուցե Հայաստանը կարող է այդտեղ մի փոքր խաղալ եւ իր սեփական կախվածությունը, հա, երրորդ ուժից, ասենք Ռուսաստանից, նաև այդ հարցում ինչ-որ չափով սահմանափակել եւ ավելի ինքնուրույն դառնալ, ավելի ինչ-որ ընդդրություն ձեռք բերել։ Եթե Հայաստանը իրան որպես ռեցիպիենտ միայն չդիտարկի, քաղաքականության մշակման, քաղաքականության տրամադրման տեսանկյունից, այլ որպես հավասար գործընկեր, չափերը աշխարհագրական այդքան կարևոր չեն։ Սուբյեկտ, հա, այդ դեպքում այստեղ հնարավորությունները բազմազանությունը խաղը ավելի մեծանում է։ Եվ այս ամեն ինչի մանում կոնտեքստում նաև հավանաբար ցեղասպանության հարյուրամյակի այդ ընդհանուր շուրջ հաղորդակցական հոսքերը պետք է նայել, նաև շատ հետաքրքիր է հասկանալ, որ ոչ միայն պետական կտրվածքով են հայտարարություններ արվում, այլ նաև մարդկային, այսինքն մարդկանց քանակության, մենակ պետությունը չեն, եթե մոտ 2 միլիարդ քրիստոնյաների համար Հռոմի Պապի ասածը կարևորություն ունի, նաև այդ է պետք որպես հանրային կարծիքի ձևավորման բան համարել եւ դա ուժ ավելացնում բանակցային իմաստով, որը Թուրքիային շատ ավելի խանդոտ է դարձնում եւ նաեւ Թուրքիայի համար կարող են շատ ավելի հստակ դառնալ վերջին պատուհանի կամ ինչ-որ փակվող պատուհանի քաղաքական իմաստով ռեգիոնում հնարավորությունները, նաեւ Իրանի ակտիվացմամբ պայմանավորված, եթե դիտարկելու լինեինք, որ արևելյան սահմանները ճշտված չեն, դիտարկելու լինեինք, որ 80-ականներից հետո Թուրքիայի համար ավելի դժվար է դառնում քրդական գործոնը բանի վերահսկողության տակ պահելը, այդ բոլորը կարծես գումարվում են եւ հիմա դրան զուգահեռ, եթե հայկական կողմն էլ, եթե ոչ պետական մակարդակով, չնայած պետական մակարդակով էլ հրճակագրով խոսում էր հատուցման մասին, միգուցե դեռևս շատ բան վերացական, բայց հատուցումն արդեն հետո կենթադրի ձևաչափեր եւ կարծում Թուրքիան շատ լավ պատկերացնում է, թե ձևաչափերից մեկը որը կարող է լինել, այսինքն այդ բոլորը նաեւ Թուրքիային են ստիպում առկա քաղաքական ռեսուրսը եւ մարտական ռեսուրսը օգտագործել իօքուտ իրեն։ Այդտեղ կարող են տարբեր բաներ սարքանալ, նաև կախված իսլամական պետության ակտիվությունից։ Ռուսաստանի հետ կարծես ինչ-որ, նո, մինչև իհարկե վերջերս, որտեղ հետո ապրիլի 24-ից հետո մի փոքր սառնության փուլ սկսվեց, բայց մինչ այդ բավական ակտիվ, հա, Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ ինչ-որ գործընթացներ էին գնում, հա, այդ թուրքական գազային գազամուղը, հա, որը Գազպրոմի գազը պետք է տանալ Եվրոպա, հիմա չնայած կարծես չի ստացվում, դա։ Բայց համենալբես Թուրքիան ալենդրանքներ ունի, այսինքն միշտ եթե Եվրոպայի հետ հարաբերությունները շատ սարացին, նա կարող է Ռուսաստանի հետ ինչ-որ փորձել, հա, գոնե ժամանակավոր եւ մարտավարական ինչ-որ, ես ասած, խաղերի միջոցով դա գրացնել այդ բացաստեղ Ադրբեջանի բաները հետաքրքիր, որտեղ մի կողմից Ադրբեջանը Եվրասիական միություն չի մտնում, մյուս կողմից Ալիևի եւ իշխանությունների մակարդակով բավական լավ հարաբերություններ կան, մյուս կողմից բավական սրվել են ԱՄՆ-ի հետ հարաբերությունները Ադրբեջանի, հա, կապված այդ քաղաքացական հասարակության ճնշումների հետ, մյուս կողմից Եվրոպայի հետ կարծես երևի միակ արևմուտքի, այսպես ասած, ձևաչափն է, որ Ադրբեջանը ունի շատ քիչ նորմալ հարաբերություններ, հա, որը նաև էներգետիկա այդ կապերի վրա հիմնված, ինչը կարծում կարող է այստեղ Եվրամիությունը ինչ-որ այնուամենայնիվ միջնորդի դերի վրա վերցնել
եւ փորձել ազդել նաեւ Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակի վրա։ Օգտագործելով որ այն հանգամանքը, որ կարծես թե Հայաստանի, թե տարբերություն նույն ԱՄՆ-ի, հա, ասենք թե Հայաստանի, թե Ադրբեջանի հետ կան շուրջսերտ կապեր, Ռուսաստանն էլ իհարկե Եվրամիության հետ ունի լուրջ բախում Ուկրաինայում, բայց Կովկասում կարծես թե առայժմ այդքան սուր չի այդ բախումը։ Ռուսաստանը վերջին անգամ շատ հետաքրքիր ձևով ոչ մի պատվիրակություն չուղարկեց Լեռնային Ղարաբաղում ընթացող ընտրություններին, ասում առաջին անգամներ, ու շատ հետաքրքիր էր, թե նմաններ շատ երկու կողմերի քաղաքական ամբիցիաներին հաղորդ տալու, այսինքն Ռուսաստանը հիմա ինքն էլ փաստորեն նուրբ խաղ է տանում, որտեղ մյուս կողմի հետ իր հարաբերությունները այս կողմի հաշվին շատ հստակ չեն, այսինքն երկուսի համար էլ կարծես հավասարապես առկա են, ու դա ինչքան էլ կարող որևէ կողմի մոտ խանդ առաջացնի, նաև շատ վտանգավոր մանա բալանսային վիճակա, որտեղ որևէ այլ բան կարող է այդ հավասարակշռությունը փոխի։ Եվրոպական միությունը երևի թե ավելի շատ այս պահին հարթակ տրամադրելու իմաստով, բայց ռեալ բան միջնորդ կողմ չունենալով հստակ ձևակերպված անվտանգության քաղաքականություն եւ նախադեպ, ասենք օրինակ մանանելու զսպելու Ռուսաստանի հետ նվաճում այս տարածքների, ես դժվար եմ պատկերացնում այս պահին, բայց միգուցե ամբողջ պատկերը չեմ տեսնում դրանով պայմանավորված։ Այստեղ շատ կարևոր է, թե ինչ հարաբերակցություն է հիմա Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ բանակցային իմաստով։ Ես կարծում եմ, որ այն բանը, պարիցետը, որ իրանք ունեին Սևծովյան շրջանակներում, որպես երկու երաշխավորող երկրներ մուտքի իմաստով, աստիճանաբար կարող է անցնել Ռուսաստանի կողմը, կախված նրանով, թե ինչքանով Ռուսաստանը կարողանա լավ բանակցություններ վարել Իրանի հետ։ Այդ լավ բանակցությունները Իրանի հետ վարելը շատ հավանական է, որ կնշանակի այդ բանակցությունների հաշիվ Թուրքիայի, եւ կարծում եմ Թուրքիայում այդ հասկանում են, այսինքն այստեղ մի հատ եռանկյունի է ձևավորվել, որը կարող է ռեգիոնում մեծ Ռուսաստանն էլ Իրանի հետ խորքային խնդիր ունի, որովհետեւ նրանք փաստորեն մրցակիցներ են գազի եւ նավթի արտահանման տեսակետից, հա, այսինքն իհարկե այսօր Ռուսաստանը եւ Իրանը ավելի շատ որպես դաշնակիցներ են հանդես գալի միջազգային քաղաքականության մեջ, բայց իրականում Իրանի ելքը գազային եւ նավթային շուկա շատ լուրջ հարված կարող է լինել Ռուսաստանի համար, այսինքն այդտեղ էլ բավական է։ Դեր մասշտաբի պետությունները ինձ թվում է բացառում է, որ չունենան նաեւ հակասություններ առանձին հարցերում, որքան էլ այս պահին դաշնակիցներ թվան։ Ընդհանուր գծերով երևի, եթե ամփոփենք, ապա ստացվում է, որ ամեն դեպքում Եվրամիության արևելյան քաղաքականության համար այն երկու հիմնական հարցերը, որոնք մտահոգում են Հայաստանի արտաքին քաղաքականության առումով եւ հայ-թուրքական հարաբերությունները եւ Ղարաբաղի խնդիրը, այդ երկու հարցում էլ Եվրամիությունը ունի շահեր, ունի հստակ ցանկություն այդ խնդիրները լուծել, եւ մնում է հասկանալ, թե ինչքանով ինքը պատրաստ է նախաձեռնող լինել, եւ այս հանդիպումը, որ Ռիգայում պլանավորվում է Եվրամիության միջնորդությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների, ինքը ցույց կտա արդյոք նոր օրակարգ այդ հարցում Եվրամիությունը կարող է առաջարկել, թե ընդհանուրը ոնց որ նախորդ տարիներին էր կշարունակի բարոյական աջակցություն ցուցաբերել եւ նպաստել այն կառույցների աշխատանքին, որոնք անմիջապես զբաղվում են կոնֆլիկտի ուղղությամբ։ Դուք անձամբ ակնկալիք ունեք Ռիգայի գաղթաժողովից այս առումով։ Ակնկալիք թե մեծ ակնկալիք։ Ակնկալիք միշտ ունեմ, մեծ չէ։ Լավ, շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։